Արգո Ռիելթին Դավթաշենում եկամտային հարկի վերադարձի ծրագրով նոր նախագիծ ունի։ Այս վարչական շրջանի ամենասիրված ու ենթակառուցվածքներով ապահովված հատվածում Փիրումյաններ 7/6 հասցեում է կառուցվում Blue Sky Residence-ը, որը շինարարության ակտիվ փուլում է։ Այս նախագիծը շահագործման պատրաստ կլինի 2027 թվականին՝ բարեկեցիկ կյանքի համար ապահովելով արժանապատիվ պայմաններ։ Բնակելի համալիրն ունենալու է 3 ստորգետնյա և 18 վերգետնյա հարկեր, ընդ որում առաջին երեքը հասարակական է լինելու։ Կառուցվելու է 266 բնակարան և 190 ավտոկայանատեղի, առկա են 49.8-ից մինչև 114.4 քառակուսի մետր մակերեսով 2-ից 4 սենյականոց բնակարաններ։ Blue Sky Residence-ում 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 440 հազար դրամից։ Նախագծի ֆինանսական գործընկերն Էվոկա բանկն է։